Եթերում դուգանային հրապարակն է, ես Կարեն Մարտիրոսյանն եմ, մարզական կարևորագույն իրադարձություններին հետևեք Հրապարակ TV-ի եթերում։ UEFA-ն հնարավոր է վերանայի Եվրագավաթային մրցաշարերի հանդիպումները առանց հանդիսականների անցկացնելու որոշումը։ Եվրոպական ֆուտբոլային ասոցիացիաների միությունը օգոստոսի կեսերին եւս մեկ անգամ կվերլուծի կորոնավիրուսի համավարակի շուրջ իրավիճակը եւ կորոշի, արդյոք հնարավոր կլինի թեկուզ մասամբ փոխել Եվրագավաթային մրցաշարերի հանդիպումներն առանց հանդիսականների անցկացնելու որոշումը։ Չեմպիոնների լիգայի եւ Եվրոպա լիգայի 2019-2020 թվականների խաղարկությունների վճռորոշ փուլերի խաղերն այս օրերին տեղի են ունենում Պորտուգալիայում ու Գերմանիայում փակ տրիբունաների պայմաններում։ UEFA-ի գործադիր կոմիտեի կողմից հուլիսի 9-ին որոշում է կայացվել, որ հանդիպումները պետք է անցկացվեն առանց հանդիսականների, մինչև հետագա ցուցումները, սակայն UEFA-ն մշտապես հետևում է տարբեր երկրներում կորոնավիրուսի իրավիճակի վերաբերյալ փոփոխություններին։ Օգոստոսի կեսերին նախատեսում ենք եւս մեկ անգամ ամեն ինչ վերլուծել եւ տեսնել, արդյոք հնարավոր է գոնե մասամբ վերանայել հանդիպումներն ու առանց հանդիսականների անցկացնելու ներկայիս որոշումը, նշել է UEFA-ի մամուլի ծառայությունը։ FIFA-ն եւս հնարավոր է կայացրած որոշումների մեջ փոփոխություններ մտցնի, այս դեպքում արդեն խոսքը հայտնի ոսկեգնդակ մրցանակաբաշխության մասին է, հայտնի է, որ կորոնավիրուսով պայմանավորված այս տարի FIFA-ն որոշում կայացրեց մրցանակաբաշխության արարողությունը չեղյալ հայտարարել։ Բավարիայի նախագահ Կարլ Հայնց Ռումենիգեն ասել է, որ ինքը խոսել է FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոյի հետ ոսկեգնդակ մրցանակաբաշխության անցկացման շուրջ։ Ըստ Ռումենիգեի FIFA-ն ամեն դեպքում քննարկում է այս մրցանակը հանձնելու հնարավորությունը։ Ինֆանտինոյի հետ հեռախոսազրույց եմ ունեցել, FIFA-ն այժմ լրջորեն քննարկում է ոսկեգնդակ 2020 մրցանակաբաշխության անցկացման հավանականությունը, ասել է Ռումենիգեն։ Եվրոպական ակումբները շարունակում են հայտարարել իրենց կազմերում կորոնավիրուսի դեպքերի մասին, այս անգամ արդեն հայտարարությամբ է հանդես եկել իսպանական Բետիսը, նշել է, որ իր կազմում վարակված 1 ֆուտբոլիստ կա, իսպանական 1 այլ ակումբ Վալենսիան նույնպես հայտարարություն է տարածել, խոսքն այս դեպքում արդեն 2 ֆուտբոլիստների մասին է, նշենք, որ իսպանական այս 2 ակումբներն ամեն դեպքում ֆուտբոլիստների կոնկրետ անուններ չեն տալիս, ի տարբերություն Մադրիդի Ատլետիկոյի ղեկավարության, որոնք պաշտոնական հայտարարություններ էին տարածում եւ նշում կոնկրետ ֆուտբոլիստների անուններ։ Աշխարհի երկրորդ ռակետ Ռաֆայել Նադալը բացատրել է, թե ինչու է բաց թողելու Միացյալ Նահանգների բացառաշնությունը։ Նադալը մոտ 1 շաբաթ առաջ հայտարարեց, որ բաց է թողնելու US Open-ը։ Ին որոշման կայացման հիմքում առաջին հերթին առողջապահական ռիսկերն են, կա նաև այլ ռիսկ։ Հարդ կորտերից գրունտին տեղափոխվել է առանց լուրջ նախապատրաստության, վտանգավոր է իմ մարմնի ու իմ ապագայի համար, ասել է իսպանացի թենիսիստը։ Հիշեցնենք, որ Ռաֆայել Նադալը որոշել էր մասնակցել Մադրիդի Masters-ին, սակայն այդ մրցաշարը չեղարկվել է կորոնավիրուսի պատճառով։ Եվ վերջում այսօրվանից Գարեգին Նժդեհի արձանի մոտ անժամկետ հացադուլ է սկսել նախկին բրոնզկամարտիկ ԽՍՀՄ չեմպիոն գավաթակիր Իսրայել Հակոբ Կոխյանը։ Նախկին բռնցքամարտիկ սպորտի վաստակավոր վարպետ, ԽՍՀՄ չեմպիոն եւ գավաթակիր Իսրայել Հակոբ Կոխյանն այսօրվանից հացադուլ է սկսել Գարեգին Նժդեհի արձանի մոտ։ Լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ զրույցում նախկին բռնցքամարտիկը հայտնեց, որ նման ակցիա իրականացնելու պատճառները մի քանիսն են. ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ոչ Լանզարոտեի կոնվենցիային, ոչ Թուրքահաճո հանրակրթական չափորոշիչներին, ոչ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ պայքարին, ոչ մեր պատմության կեղծ ոչ համուրսարի շահագործմանը, ոչ անօրինական բռնություններին, ասաց Հակոբ Կոխյանը։ Նրա խոսքով հացադուլը անժամկետ է, պատրաստվում է այստեղ մնալ այնքան ժամանակ, մինչև հնարավորություն չունենա ինքնուրույն գնալու իրեն տանեն։ Ես ճշտամի չունեմ Հայաստանից, ասել իմ առունակիցներին, իմ հակառակորդներ համախմբած ծերով ապրում, որ ես կարողանամ գլուխս կախ իմ քաղաքում ազատ ապրել, ազատ քայլեմ ու չտեսնեմ, որ մեկը մեկի վրան ուտինում ավշացնում է։ Մարզական լրահոսից այսօրվա համար այսքանն ենք առանձնացրել, կհանդիպենք վաղը նույն ժամին։